Ռուսաստանն այլևս չի կարող նույն սպառնալիքներով խոսել Ուկրաինայի հետ, կարծում է քաղաքագետ Սերգեյ Մինասյանը, քանի որ այսօր դեպքեր նայել ընթացք ունեն։ Եվրամիությունը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստ են ֆինանսական աջակցություն ցույց տալ Ուկրաինային։ Ինչպես նաեւ նա շարունակեց, որ Հայաստանը եւ Ուկրաինան Կիևում զարգացած ներքաղաքական խնդիրներից հետո հնարավորություն ունեն շարունակել բանակցությունները Եվրոմիության հետ ասոցացման պայմանագրի շրջանակներում, սակայն հնարավոր է, որ Ռուսաստանը ոչ թե դասեր քաղի գրեթե քաղաքացիական պատերազմի շեմին կանգնած Ուկրաինայի փորձից, այլ ընդհակառակը։ Ինչ որ ավելի վախենալով այդպես կոչված դոմինոյի էֆեկտից փորձի կամ արգացնել կամ ավելի ուժեղ ճնշմամբ փորձել զարգացնել այդ մաքսային միության գործընթացը եւ ոչ միայն Հայաստանի հանդեպ, հնարավոր է դա նաեւ մենք տեսնենք Բելարուսի եւ Ղազախստանի դեպքում, որոնք որ արդեն հանդիսանում են այդ մաքսային միության հիմնադիր երկրները։